Իսկ դու ինչպես հասկացար, որ պետք է դարակ ավելացնել։ Որ ասեմ, հաստատ կծիծաղեք։ Չեմ ծիծաղ ասա։ Ես հիշում եմ, որ մենք գյուղում հավեր էինք պահում և ունեինք ընդամենը մի բնկալ։ Երբ որ հավերը շատացան, արդեն չէին հասցնում բնկալում ձոածել և սկսում էին հողամասի տարբեր մասերում ձոածել։ Տատիկս բնկալը մեծացրեց, մի մեծ կողով դրեց, բայց դա էլ չօգնեց։ Դրա համար սկսեց նոր բնկալներ ավելացնել։ Ու ինչքան հավերը շատանում էին, ձոածելու տեղերը շատացնում էին։ Շատ ծիծաղելի օրինակ է, բայց շատ դիպուկ։ Գիտես, աղջիկս, դու ճիշտ ուղղությամբ ես մտածում։ Համ, ես ինչ ես անում։ Բալես, հակուսները քիչ-քիչ հավաքում եմ։ Բայց Աննա ջան, քիչ-քիչ հավաքում եմ, չեմ ասում հենց այսօր գնում ենք, բայց բոլոր շորերը հավաքեմ, Բալես։ Համել, դու էլ էր, չէ ուզում գյուղ գնանք։ Իսկ երբ ենք գնում։ Դեռ չգիտեմ, Բալես, ուղղակի հավաքում եմ։ Պարզ է։ Չես ուզում, Բալես, դու էլ էր, չէ ուզում, որ գնանք։ Գնանք, հա, ուզում եմ։ Համել, մի քիչ կհանգստանաս։
Հնտատ, լավա պատուհանը բացեցի։ Ալբերտը զանգեց։ Հա։ Հա։ Մա ինչի ինձ չարտնացրիք։ Տատ քնած է իր, ասեց էլի կզանգեմ։ Ինչ կլինի, դու զանգի, հա։ Լավ էլի տատ։ Ուզում եմ երեխուս հետ խոսամ, Մարիամ ջան։ Զանգի, խնդրում եմ, բալես։ Տատ, որ մի բան ուտես, կզանգեմ։ Մի քիչ սառը ջուր կբերես, շոգ հա։ Հա, հիմա կբերեմ, դրսի դուրն էլ կբացեմ, որ ավելի հող լինի։ Ոտը չի հերիք ու բաց տալես։ Արդո, ես չորես կայնում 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 չորես կայնում